Կատակլիզմները փոխվում են բառացիորեն մեր աչքերի առաջ, ձեռք բերելով ավելի ու ավելի անսովոր եւ դժվար կանխատեսելի բնութագրեր, ինչպես հստակորեն ցույց են տալիս անցած շաբաթվա իրադարձությունները։ Մինչդեռ նման փոփոխությունների մասին հազվադեպ էին խոսում մինչև վերջերս, այս միտումն այժմ այնքան ակնհայտ է դարձել, որ մասնագետները այլևս չեն կարող անտեսել այն։ Այնուամենայնիվ, նույնիսկ իրադարձությունները մեկնաբանելիս շատերը կամ շրջանցում են, կամ լիովին անտեսում են այն գործոնը, որը զգալիորեն նպաստում է այդ անոմալիաների ձևավորմանը։ Թե ինչ գործոն է սա, մենք կուսումնասիրենք այս թողարկման հետագա մասում։ Չինաստան։ Մարտի 29-ին Չինաստանի հարավին հարվածեց հզոր կոնվեկտիվ փոթորիկը։ Ամենաուժեղ հարվածը գրեց խիտ բնակեցված Բել գետի դելտան։ Օրվա ընթացքում այնտեղ սկսվեցին ամպրոպներ եւ անձրևներ, որոնք արագորեն սաստկացան, վերածվելով ուժեղ տեղատարապ անձրևների։ Գուանդուն նահանգի մի քանի քաղաքներում 24 ժամվա ընթացքում տեղաց ավելի քան 100 մմ անձրև։ Փոթորիկն ուղեկցվել է կարկուտով եւ քամիներով, վայրկյանում մինչև 34 մետր արագությամբ։ Ֆոշան քաղաքում փոթորիկը վնասել է երկաթուղային գծերը, ինչի հետևանքով սահմանափակվել կամ ժամանակավորապես դադարեցվել է գնացքների երթևեկությունը։ Օդերևութաբանները նշում են, որ վերջին տարիներին Գուանդունում ավելի հաճախ են դիտվում խիստ կոնվեկտիվ եղանակի նմանատիպ դրվագներ, ամպրոպներով, կարկուտով, փոթորիկներով եւ ծայրահեղ տեղումներով։ Եվ մարտի 29-ի իրադարձությունը դարձավ այս աճող միտման ամենացայտուն օրինակներից մեկը։ Արբանյակային տվյալների համաձայն ամպրոպային ամպերը բարձրացել են 12 կիլոմետրից բարձր, իսկ դրանց գագաթնակետերին ջերմաստիճանը եղել է -60 աստիճան Ցելսիուս, ինչը վկայում է չափազանց ինտենսիվ վերելքային հոսանքների մասին, որոնք առաջացրել են այդքան հզոր կոնվեկտիվ փոթորիկ։ Եվրոպա։ Մարտի 26-ին Ֆրանսիայում տարածված բևեռային օդի ալիքը վերադարձրեց ձմեռային եղանակը։ Վոկեզյան լեռներում եւ Կորսիկա կղզում ձյուն է տեղացել ցածր բարձրություններում։ Սա լուրջ խցանումներ է առաջացրել ճանապարհներին։ Բեռնատարները մնացել են սառցակալած հատվածներում։ Ավերոն դեպարտամենտի Սեգյուր քաղաքում սառցակալած ճանապարհները բազմակիլոմետրանոց խցանում են առաջացրել, մինչդեռ երկրի հյուսիսում ուժեղ կարկուտի պատճառով բեռնատարը բախվել է տան ցանկապատին։ Այն դեպարտամենտի Ատվիլ-Լոմնե քաղաքում 10 սանտիմետր ձյուն է տեղացել, մինչդեռ Սավոյա շրջանի լեռնադահուկային հանգստավայրում ձյան առավելագույն հաստությունը հասել է 20 սանտիմետրի։ Մարտի 27-ի գիշերը ցրտի հիմնական հարվածը հասել է Էնդրե-Լուար դեպարտամենտի խաղողի այգիներին, ջերմաստիճանը նվազել է մինչև -3 աստիճան Ցելսիուս։ Բերքի վնասը նվազագույնի հասցնելու համար գինեգործական շրջանների գյուղացիները ամբողջ գիշեր օգտագործել են ջերմային աշտարակներ, մոմեր եւ ծխի խարույկներ։ Այս սառը բևեռային օդի ալիքը հանգեցրեց Դեբորա ցիկլոնի ձևավորմանը։ Մարտի 26-ին այն պայթուցիկ ուժով հարվածեց Ապենինյան թերակղզուն։ Ֆրիուլի Վենեցիա Ջուլիա շրջանում քամիները հասան անհավանական արագությամբ ոչ միայն լեռներում, որտեղ պոռթկումները հասան ժամում 216 կիլոմետրի, այլև ափին եւ ցածրադիր վայրերում։ Փոթորիկը ծառերի, էլեկտրահաղորդման սյուների եւ գծերի տապալման պատճառ դարձավ։ Ջենովա քաղաքում ինքնաթիռները չկարողացան վայրեջք կատարել քամու պատճառով եւ ուղղորդվեցին դեպի այլ օդանավակայաններ։ Ապենիններում Տոսկանայի եւ Էմիլիա-Ռոմանիայի շրջանների միջև վանքեր եւ ուխտավորական կացարաններ տանող ճանապարհները ծածկված էին մինչև գոտկատեղը հասնող ձյունով։ Գիշերը ջերմաստիճանը կտրուկ իջավ 10-ից 15 աստիճան Ցելսիուսով։ Լա Վերնայի հայտնի ուխտավորական կենտրոն տանող մարզային ճանապարհին զբոսաշրջիկների ավտոբուսը խրվեց ձյան կույտերի մեջ։ Ձյուն մաքրող սարքավորումները անզոր էին ձյան ծավալի դեմ եւ 58 ուխտավորներ, որոնցից շատերը տարեցներ էին, ստիպված էին քայլել։ Լա Վերնայի տարածքում ձյունը տեղում էր մանր սառցե բյուրեղների տեսքով, ինչը վկայում է դրանց գոյացման բարձրություններում չափազանց ցածր ջերմաստիճանի մասին, իսկ վանական բակերի քարերի ու ժայռերի վրա առաջացել էին երկար սառցալուլաներ։ Նեապոլի եւ ափամերձ քաղաքների վրա հանկարծակի հարձակվեցին ցուրտը, քամին եւ անձրևը ձյան հետ։ Հռոմում ցերեկային ջերմաստիճանը չի գերազանցել 6 աստիճան Ցելսիուսը, ինչը ավելի բնորոշ է հունվարի կեսերին եւ բոլորովին անսովոր է մարտի վերջի համար։ Քաղաքը տուժել է ուժեղ ամպրոպներից, տեղատարապ անձրևով եւ կարկուտով։ I-45 ազգային մայրուղու վրա ձյան պատճառով բեռնատար է շրջվել, ինչի հետևանքով փակվել է հյուսիսային ճանապարհը Վերքերետո համայնքի մոտ։
Ծովի մակարդակից մոտավորապես 700 մետր բարձրության վրա գտնվող Ավեցանո քաղաքում ուժեղ ձնաբուք է սկսվել, իսկ օդի ջերմաստիճանը հասել է 4 աստիճան Ցելսիուսի։ Մարտին այս բարձրության վրա անձրևները սովորական երևույթ են, իսկ լեռնագագաթներին ձյուն է գալիս շատ ավելի բարձր, ինչը այս իրադարձությունը դարձնում է չափազանց անսովոր։ Մարտի 27-ին Ալպերում գտնվող Կապաննա Ռեչինա Մարգարիտա աստղադիտարանում գրանցվել է մարտ ամսվա համար ռեկորդային ցածր ջերմաստիճան՝ -20.7 աստիճան Ցելսիուս։ Սակայն ժամում 140 կմ գերազանցող պոռթկումներով ուժեղ քամիների պատճառով իրական ջերմաստիճանը կազմել է ծայրահեղ -56.5 աստիճան Ցելսիուս։ Դեբորա ցիկլոնը Խորվաթիա բերեց առատ ձյուն և փոթորկային քամիներ, որոնց պոռթկումները ափին հասան ժամում 150 կմ/։ Ընդամենը 24 ժամվա ընթացքում հրշեջները ամբողջ երկրում ստացան մոտ 900 զանգ, մաքրելով ընկած ծառերից ճանապարհները և օգնելով վերականգնել վնասված շենքերը։ Մարտի 27-ին մայրաքաղաք Զագրեբում դասերը դադարեցվեցին ժամում 120 կմ/ի հասնող փոթորկային քամիների պատճառով։ Ծառերը տապալվեցին, իսկ ավելի քան 150 մեքենա և ավելի քան 50 տանիք վնասվեց։ Լուրջ վնասներ կրեց նաև բասկետբոլի մարզադաշտը։ Ձյունը և ուժեղ քամիները խաթարեցին երկրի ներքին և ափամերձ տարածքների միջև տրանսպորտային կապերը, փակելով հիմնական երթուղիները, այդ թվում A6 և A1 մայրուղիների հատվածները Գորսկի Կոտարի և Լիկայի լեռնային շրջաններում։ Վատ եղանակը հանգեցրեց մայրցամաքը Քրք կղզու հետ կապող կամրջի ժամանակավոր փակմանը, ինչպես նաև Դալմաթիայում, Խորվաթիայի ափի հարավային մասում, բազմաթիվ լաստանավային և կատամարանային երթուղիների դադարեցմանը։ Մինչդեռ Դեբորա ցիկլոնը հարվածեց Բոսնիա և Հերցեգովինային կարկուտով և ամպրոպներով։ Մոստար քաղաքում, Նեում ափամերձ քաղաքում, Մեջուգորիի ուխտակնացության կենտրոնում, ինչպես նաև Շիշկի բրջեկ և Գրուդա շրջաններում փողոցները մի քանի րոպեում սպիտակեցին կարկուտից, իսկ երթևեկությունը ամբողջությամբ արգելափակվեց սայթաքուն ճանապարհների և զրոյական տեսանելիության պատճառով։ Մարտի 27-ի երեկոյան փոթորիկը խոշոր էլեկտրաէներգիայի անջատման պատճառ դարձավ։ Ունա Սանա կանտոնի մոտ 50,000 բաժանորդներ մնացին առանց էլեկտրաէներգիայի։ Ամենակարևոր իրավիճակը ստեղծվեց Բիհաչի վարչական կենտրոնում և Կազինե քաղաքում։ Թաց ձյան և ընկնող ծառերի ծանրության տակ կտրվեցին էլեկտրահաղորդման գծերը, ինչի հետևանքով փլուզվեցին բետոնե և մետաղական փոխանցման աշտարակները։ Մարտի 29-ին Վլաշիչ լեռան վրա, որը հայտնի լեռնադահուկային հանգստավայր է, առատ ձյուն սկսվեց, որտեղ ձյան կույտերի բարձրությունը գերազանցում էր 1 մետրը, ինչը դժվարացրեց երթևեկությունը զբոսաշրջային բնակավայրերի մուտքերի մոտ։ Ռումինիայում, Գորս շրջանի Տրանսալպինա մայրուղում, քամու արագությունը հասել է ժամում 120 կմ/ի, իսկ ձյան շերտի հաստությունը գերազանցել է 35 սանտիմետրը։ Արժես շրջանի Բալեա լճում ձյան շերտը հասել է ավելի քան 1,5 մետրի, մինչդեռ Վալչիա շրջանում, Ռոման պիկում, որտեղ գտնվում է լեռնադահուկային հանգստավայրը, ձյան շերտը հասել է 3 մետրի։ Մարտի 28-ի կեսօրին փոթորիկը տեղափոխվել է հարավ։ Տելեորման շրջանի Չերնետու գյուղում տեղի բնակիչները ականատես են եղել մինի տորնադոյի։ Ռասմիրեշտի և Ստորոբանասա համայնքներում տեղացել է աղավնու ձվի չափ հզոր կարկուտ։ Մարզանեշտի գյուղում քամիները պոկել են տան տանիքը և ոչնչացրել արևային մարտկոցները, իսկ շրջանի մի քանի այլ համայնքներում ուժեղ անձրևները հանգեցրել են տների և բակերի հեղեղման։ Արևմտյան Բուլղարիան, այդ թվում մայրաքաղաք Սոֆիան, Պերնիկի շրջանը և Քյուստենդիլ քաղաքի շրջակայքը ծածկված էր ձյունով։ Պամպորովո լեռնային հանգստավայրում ձյան շերտը հասել էր 10 սանտիմետրի։ Մարտի 28-ին խոշոր ընկույզի չափի կարկուտ տեղաց Կրումովգրադ քաղաքում և շրջակա տարածքներում։ Փոթորիկը տևեց մոտ 15 րոպե, փողոցները ծածկելով սառույցի հաստ շերտով։ Փոթորիկը ոչնչացրեց մասնավոր բակերի, այգիների և գյուղատնտեսական դաշտերի բերքը, վնասեց տանիքները և կոտրեց մեքենաների ապակիները։ Չնայած Դեբորա ցիկլոնը ավերածություններ և զգալի նյութական վնասներ պատճառեց ամբողջ Եվրոպայում, զոհերի մասին պաշտոնական տվյալներ չկան։ Մերձավոր Արևելք։
Մարտի վերջին մերձավոր արևելքի երկրները տուժեցին ծայրահեղ փոթորիկներից։ Մասնագետները նշում են, որ այս եղանակային պայմաններն ավելի բնորոշ են Միացյալ Նահանգների տորնադոների խճուղուն եւ բացարձակապես բնորոշ չեն տարածաշրջանին, որն ունի հիմնականում չորային անապատային կլիմա։ Մարտի 23-ին Քաթարին հարվածեց փոթորկի համակարգը, որը տարածաշրջան բերեց ուժեղ անձրև, քամի եւ կարկուտ։ Ռաս Լաֆան քաղաքը, որտեղ գտնվում է աշխարհի ամենամեծ հեղուկացված բնական գազի համալիրը, ընդամենը 3 օրվա ընթացքում ստացել է տեղումների 1 տարվա նորմայից ավելին։ Աննախադեպ տեղատարապ անձրևներ են տեղի ունեցել նաև այլ շրջաններում, ինչը հանգեցրել է բնակելի թաղամասերում լայնածավալ ջրհեղեղների և երկրի հիմնական տրանսպորտային մայրուղիների խցանման։ Աղետի հետևանքները վերացնելու համար արտակարգ գործողություն է սկսվել, որի ընթացքում ծառայությունները 68 ժամ անընդմեջ աշխատանքի ընթացքում դուրս են մղել ավելի քան 480,000 խորանարդ մետր անձրևաջուր։ Նույն օրը Սաուդյան Արաբիայում նույնպես եղանակային վատ պայմաններ են ստեղծվել։ Երկրի հյուսիսում գտնվող Ալ-Ջաուֆ շրջանում ուժեղ անձրևներ և կարկուտ է տեղացել։ Մարտի 26-ին Տաբուկ շրջանի մի քանի քաղաքներում նույնպես ուժեղ անձրևներ և կարկուտ է գրանցվել։ Ջաբալ ալ-Լոուզ լեռան վրա ջերմաստիճանը իջել է 0 աստիճան Ցելսիուսից, նաև ձյուն է տեղացել, ինչը չափազանց անսովոր երևույթ է տարածաշրջանի համար տարվա այս եղանակին։ Մարտի 25-ին Միացյալ Արաբական Էմիրություններում ուժեղ փոթորիկներ և տեղատարապ անձրևներ տեղացին։ Հորդառատ անձրևները հանգեցրեցին հանկարծակի ջրհեղեղների։ Երթևեկությունը լրջորեն խաթարվեց։ Շատ մեքենաներ ջրի տակ մնացին, իսկ վարորդները ստիպված էին թողնել իրենց մեքենաները ճանապարհներին։ Մինչդեռ արտակարգ իրավիճակների ծառայությունները զբաղված էին փոթորկի հետևանքներով, մարտի 27-ի գիշերը երկրին կրկին հարվածեց հզոր փոթորկային համակարգը։ Քամու պոռթկումները հասան ժամում 60 կմ արագության, ավազը զգալիորեն նվազեցրեց տեսանելիությունը։ Որոշ տեղերում ուժեղ կարկուտ տեղաց։ Հորդառատ անձրևներին ուղեկցում էին անընդհատ կայծակները և որոտները, որոնք տեղի բնակիչների խոսքով 2 ժամից ավելի անընդմեջ լուսավորել են երկինքը։ Վատ եղանակը հանգեցրեց չվերթների ուշացման, իսկ Դուբայի, Շարժայի և Աբու Դաբիի նման խոշոր քաղաքներում ճանապարհներն ու ստորգետնյա անցումները ջրհեղեղի ենթարկվեցին։ Օմանում ուժեղ անձրևները ուղեկցվել են ամպրոպներով, կարկուտով և ուժեղ քամիներով։ Չորացած գետերի հուները արագ լցվել են ջրով, առաջացնելով ջրհեղեղներ։ Խափանվել են կապի, էլեկտրաէներգիայի և ջրամատակարարման համակարգերը։ Մուսանդամ նահանգն ամենաշատն է տուժել, փոթորկի պատճառով արտակարգ իրավիճակների ծառայությունները ստացել են օգնության ավելի քան 1400 զանգ։ Որոշ շրջաններում ճանապարհները դարձել են անանցանելի, իսկ որոշ գյուղերի բնակիչներ մնացել են իրենց տներում արգելափակված։ Նահանգների մեծ մասում իշխանությունները հայտարարել են հեռավար աշխատանքի անցնելու մասին։ Երկրով մեկ բացվել է 161 կենտրոն, տարանված բնակիչներին տեղավորելու համար։ Աղետը խլել է առնվազն 12 մարդու կյանք։ Մարտի 27-ին Եմենում տեղի ունեցան բնական աղետներ, որոնք լայնածավալ ջրհեղեղներ առաջացրեցին։ Ջրի և ցեխի արագ հոսքերը ողողեցին բնակելի թաղամասերը և վնասեցին հարյուրավոր տներ։ Ավելի քան 1000 ընտանիք մնաց անօթևան։ Շատ ճանապարհներ ողողվեցին կամ փակվեցին քարերով։ Երկրի ժամանակավոր մայրաքաղաք Ադենում գլխավոր փողոցների երթևեկությունը մի քանի ժամով կաթվածահար եղավ։ Ամենավատ իրավիճակը Թայզ նահանգում էր, որտեղ ջրհեղեղները ողողեցին մի քանի գյուղեր։ Ցեխաջրերը վնասեցին պատմական Ալ-Ղարաֆի մզկիթը, որը տարածաշրջանի ամենակարևոր կրոնական և մշակութային հուշարձաններից մեկն է։ Ավերվեցին նաև հսկայական գյուղատնտեսական հողեր, ոչնչացվեց նաև անասունների մեծ գլխաքանակ։ Փրկարարական աշխատանքները տեղի ունեցան չափազանց դժվար պայմաններում շարունակվող անձրևների և ավերված ենթակառուցվածքների, ինչպես նաև ուժեղ հոսանքների և ջրի բարձր մակարդակի պատճառով որոշ տարածքներ դժվար հասանելի դարձրին։ Աղետը խլեց առնվազն 17 մարդու կյանք, իսկ ևս 5-ը համարվում են անհետ կորած։ Անցած շաբաթվա ավերիչ իրադարձություններից հետո կարող ենք եզրակացնել, որ դրանց հետևում կա ընդհանուր մի բան։ Ձեզ ենք ներկայացնում գիտական ակնարկից մի հատված, որը կօգնի լույս սփռել այս դեռևս քիչ հայտնի գործոնի վրա։
These natural disasters occurred in different parts of the world. Այս բնական աղետները տեղի են ունենում աշխարհի տարբեր ծայրերում, սակայն կլիմայական համակարգը դրանք կապում է մեկ ընդհանուր գործընթացի հետ՝ օվկիանոսի անոմալ տաքացման հետ։ Հենց անոմալ կերպով տաքացած օվկիանոսն է ավելի ու ավելի հաճախ մթնոլորտ փոխանցում ավելցուկային էներգիա և խոնավություն, որից հետո սկսում են ձևավորվել փոթորիկներ, հորդառատ անձրևներ, շոգի և ցրտի ալիքներ։ Սակայն կարևոր է հասկանալ. Օվկիանոսը տաքանում և փոխազդում է մթնոլորտի հետ ոչ ստերիլ պայմաններում, և այս փխրուն համակարգին արդեն միջամտել է մարդածին ծագման ևս մեկ գործոն։ Միկրո և նանոպլաստիկը, աղտոտելով օվկիանոսն ու մթնոլորտը, միջամտում է ջերմափոխանակության, գազափոխանակության, ամպերի գոյացման և ջրային ցիկլի գործընթացներին։ Արդյունքում մենք գործ ունենք նոր տիպի համակցված ճգնաժամի հետ, երբ լրացուցիչ ջերմության աղբյուրը երկրի աճող երկրադինամիկ ակտիվությունն է, մինչդեռ միկրո և նանոպլաստիկն արգելափակում է այդ ջերմության հեռացման բնական մեխանիզմները և միաժամանակ խաթարում մթնոլորտային պրոցեսները։ Մարդկությունը դեռ պատրաստ չէ նման ճգնաժամի։ Այսօր գործողությունների հնարավորությունների պատուհանը չափվում է այլևս ոչ թե տասնամյակներով, այն չափվում է տարիներով։ Եվ ես սա չեմ ասում որպես հռետորական հնարք, այլ ելնելով այն փոփոխությունների արագությունից, որոնք մենք արդեն դիտարկում ենք՝ օվկիանոսի տաքացման արագացում, եղանակային անոմալիաների աճ, սեյսմիկ և հրաբխային անկայունության ուժեղացում, ինչպես նաև հիդրոսֆերայում և մթնոլորտում միկրո և նանոպլաստիկի շարունակվող էքսպոնենցիալ կուտակում։ Այն ֆոնին, թե որքան արագ է փոխվում օվկիանոսը, շարունակել այս խնդիրների լուծմանը մոտենալ անվերջ համաձայնեցումների տեմպերով, լուրջ հետևանքներ է խոստանում։ Դժվար է լուրջ հիմնավորումներ գտնել և 10-20 տարի քննարկելու համար, թե արդյոք մենք պատրաստ ենք ճանաչել նոր գործոնները և որքանով են դրանք տեղավորվում հին մոդելների մեջ։ Բնությանը չի հետաքրքրում, թե որքան հարմարավետ են իրենց զգում ինստիտուտները կամ ինչ-որ մեկի քաղաքական ռազմավարությունները։ Պրոցեսների ֆիզիկան ընթանում է իր ճանապարհով, անկախ մեր կասկածներից։ Իրոք, այդ մասին արժե մտածել։ Որովհետև կյանքի համար արժե պայքարել։